Համեցեք, պարոն Գալստյան։ Շնորհակալություն հարգարժան նախագահող, հարգելի պատգամավորներ, հարգելի ներկաներ։ Ձեզ եմ ներկայացնում Կենտրոնական բանկի եզրակացությունը Հայաստանի Հանրապետության 21 թվականի պետական բյուջեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծի վերաբերյալ։ Նախ եւ առաջ նշեմ, որ Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի մասին օրենքի նախագծի վերաբերյալ եզրակացության կազմաշրջանակներում Կենտրոնական բանկն առաջնորդվում է բյուջետ ծրագրի միջնաժամկետ պարտքի կայունության ապահովման, հարկաբյուջետային քաղաքականության ուղղվածության եւ դիրքի, ինչպես նաեւ երկարաժամկետ աճին նպաստելու վերաբերյալ գնահատականների ներկայացմամբ։ Պարլամենտում գործընկերների հետ հանդիպումների ընթացքում այս հարցադրումները եղել են, թե ինչ հարցերի պետք է պատասխանի Կենտրոնական բանկի եզրակացությունը բյուջեի վերաբերյալ, մեր նախնական դիտարկումների համաձայն առանձնացվել են հենց այդ 3 հիմնական շեշտադրումը պահանջող կտորները։ Ուստի այս սկզբունքների ներքո նախ կանդրադառնամ 20 թվականի պետական բյուջեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի կատարման գործընթացին։ 20 թվականին ՀՀ տնտեսական զարգացումներին կանդրադառնամ հնարավորինս համառոտ, քանի որ նախ բյուջեի նախագծում այնուամենայն մանրամասնությամբ վերլուծվել եւ ներկայացվել է, բայց դա ներկա իրողությունների պարագայում բացի այդ այս քննարկումը ինչ որ իմաստով ժամանակավրեպ է։ Ինչպես գիտեք, 20 թվականի առաջին 3 եռամսյակների ընթացքում տնտեսական զարգացումները ինչպես ամբողջ աշխարհում, այդ թվում Հայաստանում պայմանավորված էին կորոնավիրուսի արագ տարածման հետևանքով արտակարգ դրության պահպանմամբ եւ դրա ներքո ընդունված տնտեսական սահմանափակումներով։ Այս պայմաններում ձևավորված տնտեսական խորը անկմանը նպաստել են եւ առաջարկի եւ պահանջարկի գործոնները։ Ընդ որում պահանջարկի նվազումն արտահայտվել է ընդհանուր մասնավոր ծախսումների զգալի կրճատմամբ, որը որոշակի մեղմվել է 20 թվականի մարտից կառավարության կողմից պետական աջակցության ծրագրերի իրականացման շնորհիվ։ Նման պայմաններում տարվա ընթացքում վարվող հարկաբյուջետային քաղաքականության ընդլայնող ազդեցությունը դրսևորվել է ինչպես հարկերի, այնպես էլ պետական ծախսերի մասով, ինչն արտահայտվել է պետական բյուջեի պակասուրդի եւ պետական պարտքի զգալի ավելացմամբ։ Այսպես տարվա սկզբին սպասվում էր 2.3% բյուջեի պակասուրդ, իսկ արդեն համավարակով պայմանավորված սեպտեմբերին սպասվում է 6.1% պակասուրդ։ Սա նշեմ, որ չի ներառում ռազմական դրությամբ պայմանավորված փոփոխությունները։ Հարկ եմ համարում հավելել, որ մասնավոր ծախսումների վրա դրական ազդեցություն է ունեցել նաև դրամավարկային ընդլայնող քաղաքականության իրականացումը, ուղղված պահանջարկի դանդաղման չեզոքացմանը միջնաժամկետ հատվածում գների կայունության ապահովման նպատակով։ Այսպես Կենտրոնական բանկը հետևողական խթանողական քաղաքականության իրականացման ներքո տարվա ընթացքում 125 բազիսային կետով կամ 1.25%-ային կետով նվազեցրել է տոկոսադրույքը։ Այժմ անդրադառնամ 21 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագծի վերաբերյալ բուն եզրակացությանը։ Նախ նշեմ, որ կառավարության 21 թվականի մակրոտնտեսական կանխատեսումները բավականին մոտ են Կենտրոնական բանկի կանխատեսումներին, ըստ որոնց շարունակվելու է համավարակի բացասական ազդեցությունների չեզոքացումը, արտաքին եւ ներքին պահանջարկի աստիճանական վերականգնումը, ինչպես նաեւ հարկաբյուջետային քաղաքականության սահուն կոնսոլիդացիայի եւ համարժեք դրամավարկային քաղաքականության իրականացումը։ Համաձայն պետական բյուջեի հիմքում դրված սցենարի 21 թվականի համար նախանշվել է ՀՆԱ-ի իրական աճի 4.8% մակարդակ, որը առաջարկի տեսանկյունից կարտացոլվի տնտեսության բոլոր ճյուղերի աճում։ Համախառն պահանջարկը եւս կվերականգնվի պայմանավորված թե ներքին սպառողական եւ թե ներդրումային ծախսերով, ինչպես նաեւ արտաքին պահանջարկի որոշակի վերականգնումով։ Ընդ որում գնահատականների համաձայն ներդրումների աճը պայմանավորված կլինի հիմնականում մասնավոր ներդրումների աճով։ Արտաքին պահանջարկի վերականգնման եւ տնտեսության արտահանելի ճյուղերի աճի պայմաններում արտաքին հատվածում կդիտվեն ներմուծման նկատմամբ արտահանման իրական աճի առաջամցիկ միտումներ, որի պարագայում ընթացիկ հաշվի բարելավումը կշարունակվի նաեւ 21 թվականին։ 20 թվականի ընդլայնող հարկաբյուջետային քաղաքականությունը կհաջորդի 21 թվականի որոշակի զսպող քաղաքականության իրականացումը, առաջնորդվելով միջնաժամկետ պարտքի կայունության ապահովման սկզբունքով։ Հարկ է սակայն նշել, որ ինչպես համավարակի եւ ռազմական դրության հետևանքների,
Այնպես էլ 20 թվականի պետական կապիտալ ներդրումների թերակատարումների ազդեցությամբ կդիտվի ներուժային համախառն ներքին արդյունքի որոշակի կորուստ։ Ուստեղ մի քանի շեշտադրում եմ ուզում անել իմ ելույթի ընթացքում, շեշտադրումներից առաջինը հետևյալն է։ Հետևաբար 21 թվականի համար կարևորում ենք ներուժային տնտեսական աճի արագացման ուղղված հարկաբյուջետային քաղաքականության իրականացման ապահովումը։ ՀՀ տնտեսության վերականգնման պայմաններում 21 թվականի հարկաբյուջետային քաղաքականության առանցքային ուղենիշը պետական բյուջեի պակասուրդի նվազեցման և միջնաժամկետում ՀՀ կառավարության պարտքի կրճատման համար պայմանների ապահովումն է։ Այնուամենայնիվ, տնտեսության վերականգնումը չխաթարելու և մակրոտնտեսական կայունությանը նպաստելու նպատակով 21 թվականին նախատեսվում է իրականացնել հարկաբյուջետային սահուն կոնսոլիդացիա, այդ թվում ևս մեկ տարի օգտագործելով հարկաբյուջետային կանոնների համակարգով նախատեսված բացառիկ դեպքի կարգավորումը։ Նշված քաղաքականության ներքո գնահատվում է, որ 21 թվականին Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի պակասուրդը ՀՆԱ-ի նկատմամբ կկրճատվի շուրջ 2%-ային կետով, փոքր զսպող ազդեցություն ունենալով համախառն պահանջարկի վրա։ Ուզում եմ շեշտադրել, որ սահուն կոնսոլիդացիան չնայած պարտքի 60% սահմանային մակարդակը գերազանցելուն, բյուջետային համակարգի կանոնից շեղում չէ։ Սա հենց բացառիկ դեպքերի կարգավորման իմաստն է, և թե կորոնավիրուսային համավարակը, թե ռազմական դրությունը լիովին տեղավորվում են այս տրամաբանության մեջ։ Շեշտադրում համար 2. Հետևաբար բյուջեի սահուն, ոչ թե կտրուկ կոնսոլիդացիան համարում ենք մակրոտնտեսական առումով խելամիտ։ 21 թվականին տնտեսության վերականգնման և ստվերի կրճատման ուղղված վարչահարության շարունակական իրականացման արդյունքում գնահատվում է, որ 21 թվականին հարկերը ՀՆԱ-ում կաճեն 0.6%-ային կետով, արդյունքում Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի եկամուտները համախառն պահանջարկի վրա կունենան զսպող ազդեցություն։ 21 թվականի զսպող հարկաբյուջետային քաղաքականությունն արտահայտվելու է նաև պետական ծախսերի ոլորտում, ընդ որում ՀՆԱ-ում ծախսերի նվազումը պայմանավորված է և ընթացիկ և կապիտալ ծախսերի ՀՆԱ-ում տեսակարար կշիռների նվազմամբ։ Շեշտադրում համար 3. Կապիտալ ծախսերի ուղղությամբ կարևոր ենք համարում միջնաժամկետ հատվածում հարկաբյուջետային կանոնի շրջանակներում դրանց ծավալների ավելացումը, ինչպես նաև կապիտալ ներդրումների արդյունավետության և կատարողականի աճը, որպես երկարաժամկետ ու առողջ տնտեսական աճի ապահովման գրավական։ Այսպիսով 21 թվականին թույլ զսպող հարկաբյուջետային քաղաքականության արդյունքում նախատեսվում է ՀՆԱ-ում ՀՀ կառավարության պարտքի ընդամենը 1.7%-ային կետով կրճատում։ Պարտքի բեռի նման աստիճանական կրճատումը համահունչ է միջնաժամկետ հատվածում պարտքի կայունության ապահովման, Հայաստանի Հանրապետության կառավարության որդեգրած սկզբունքներին և համաձայն գնահատականների մինչև միջնաժամկետ հատվածում է նախանշվում պարտք ՀՆԱ հարաբերակցության նվազումը 60% շեմային ցուցանիշից։ Դիտարկում համար 4. Նման պարագայում և առավել ևս ներկա մարտահրավերների պայմաններում կարևորում ենք ծախսերի կառուցվածքի բարելավման և եկամուտների ավելացման ուղղված հետևողական քայլերի իրականացումը, միաժամանակ շեշտադրելով երկարաժամկետ տնտեսական աճի համար անհրաժեշտ խթանների ապահովման անհրաժեշտությունը։ Ամփոփելով կարող ենք արձանագրել, որ 21 թվականի համար նախանշվող հարկաբյուջետային քաղաքականության արդյունավետ իրականացումը զուգակցվելով Կենտրոնական բանկի կողմից համարժեք գործողություններով գների և ֆինանսական կայունության ապահովման հետ կնպաստի երկարաժամկետ տնտեսական աճի համար ամուր հիմքերի ստեղծմանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Գալստյան, անցնենք հարց պատասխանի փուլ։ Ես 2 հարց ունեմ։ Առաջինը այդուհանդերձ բոլոր զեկուցողները բնական է անդրադառնում են իր խոսքում այն հարցին, որ ռազմական դրությամբ պայմանավորված ռիսկեր արտացոլված չեն բյուջեում, եւ պարոն Ջանջուղազյանը իր խոսքում նաեւ ներկայացրեց հոկտեմբերի սկզբին բյուջեի փոփոխություններով պայմանավորված ցուցանիշները նաեւ։ Ինձ հետաքրքրում է Կենտրոնական բանկի դիրքորոշումը, արդյոք միայն այդքան փոփոխություններ անելով հոկտեմբերի սկզբի դրությամբ առկա, որից հետո բնականաբար նոր ռիսկերը ի հայտ են եկել եւ դրանք խորացել են։
Արդյոք անհրաժեշտ չեք համարում դրանց վերանայում ավելի իրատեսական բյուջե ունենալու համար նաև այսօրվա եւ կարծում եմ նաև մինչեւ բյուջեի վերջնական հաստատումը տեղի ունեցող իրողությունների եւ բոլոր հանգամանքները հաշվի առնելով այդ մասով, այսինքն ձեր գնահատականը եւ երկրորդը, եթե ձեռքի տակ ունեք գնահատական, որքան է գնահատվել կենտրոնական բանկի կողմից գոնե այս պահին հնայի ներուժը մյուս տարվա համար եւ հնայի ճեղքի գնահատական ունեք թե չէ այս պահին։ Ճիշտն ասած, սկսեմ վերջին հարցից, մեր վերջին հանդիպման ընթացքում մենք կենտրոնական բանկում հանգամանալից քննարկում ենք իրականացրել, իհարկե հաշվի առնելով այն բոլոր անորոշությունները, որոնք առկա են կապված պատերազմական կամ սահմանում տեղի ունեցող իրադարձությունների հետ, վերանայվել է կենտրոնական բանկի կողմից պոտենցիալ հնան նվազման ուղղությամբ, որի արդյունքում կենտրոնական բանկը որդեգրել է որոշակի քաղաքականություն, բայց պետք է հաշվի առնենք, որ կան նաև այլ նպաստող կամ խանգարող գործոններ, որոնք կենտրոնական բանկին թույլ չեն տալիս լինել ագրեսիվ, ավելի ագրեսիվ, քան կենտրոնական բանկը երևի թե կցանկանար ստեղծված իրավիճակում։ Ինչ վերաբերում է տնտեսական աճի կանխատեսումների ռազմական դրության հետ, ես արդեն երեքշաբթի օրը հայտարարել եմ, որ մեր գնահատականների համաձայն ռազմական գործողությունների արդյունքում մենք կարող ենք եւս 1% հնագործնել տարվա կտրվածքով։ Ինչ վերաբերում է կառավարության ծախսերի եկամուտների եւ բյուջետավորման գործընթացի վերանայումներին, կարծում եմ դա կառավարության գործիքակազմի ներքո է եւ եթե կենտրոնական բանկին ներկայացվի իրենց կողմից որոշակի առաջարկություններ, որոնք հաշվի կառնեն ստեղծված իրավիճակը եւ ապագա զարգացումները, մենք անպայմանորեն դրան հաշվի կառնենք մեր հետագա գնահատականների եւ գործողությունների մեջ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Գալստյան։ Ես հիշում եմ իհարկե կենտրոնական բանկի հնչեցրած գնահատականը 7% է եւ կառավարության վերջին գնահատականը հոկտեմբերի սկզբի դրությամբ 6-8% է։ Այդուհանդերձ նույնիսկ այդ հանգամանքները հաշվի առնելով կարծում եմ վերանայման անհրաժեշտություն լինելու է։ Եթե ձեռքի տակ ունեք, խնդրում եմ հնչեցնել հնա ներուժը եւ հնա ճեղքը այս պահին։ Իրանք ճիշտն ասած, այս պայդրությամբ ձեռքից տակ այդ թվերը չունեմ, պարոն Խաչատրյան, որովհետեւ իրանք չդիտարկվող ցուցանիշներ են, որոնք մեր գնահատականներն են ըստ էության, այլ ոչ թե իրական ցուցանիշներ, բայց ամեն դեպքում ես դες այդ ցուցանիշները կուղարկեմ, ոչ միայն այդ ցուցանիշները, այլ նաև այն գործիքակազմը, որի ներքո մենք գործում ենք։ Շնորհակալություն։ Հարցեր, հարգելի գործընկերներ։ Հարցեր չկան։ Պարոն Գալստյան, այս հարցի քննարկումը եւս ավարտվեց, խնդրում եմ անցնել կենտրոնական բանկի 21 թվականի վարչական ծախսերի եւ կապիտալ ներդրումների նախագծին։ Շնորհակալություն, այժմ անդրադառնամ Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի 21 թվականի կապիտալ ներդրումների ծրագրին եւ վարչական ծախսերին։ Նախ ուզում եմ նշել, որ ինչպես պայմանավորվել էին գործընկերների հետ, նախկինում ձեզ տրամադրվող այս աղյուսակի փոխարեն մենք ձեզ ենք տրամադրել մոտարապես 15 էջանոց ամփոփ տեղեկագիր, որը հուսամ ձեր համար շատ ավելի օգտակար կլինի ձեր կողմից իրականացվող աշխատանքների արդյունավետության տեսանկյունից։ Հիմա ինչ վերաբերում է կապիտալ ներդրումների ծրագրին, ապա 2021 թվականի կապիտալ ներդրումների ծրագիրը նախորդ տարվա նկատմամբ նվազելու է շուրջ 90%-ով ու կազմելու է 1.17 միլիարդ դրամ։ Նվազումը պայմանավորված է այն հանգամանքով, որ 21 թվականին դուստր ընկերությունների կապիտալում ներդրումներ չեն պլանավորվել, ինչպես ես արդեն իսկ հայտնել էի իմ ելույթների ընթացքում ազգային ժողովում, կենտրոնական բանկի որդեգրած քաղաքականությունը, որը համաձայնեցված է նաև միջազգային կազմակերպությունների հետ, դուստր ընկերություններից աստիճանական ելքի որդեգրումն է։ Լրացուցիչ կապիտալ ներդրումներ չպլանավորելը հանդիսանում է այդ ռազմավարության առաջին քայլը։ Հետագայում նաև առանձին ընկերությունների գծով կմշակվեն ելքի անհատական ռազմավարություններ, հաշվի առնելով ընկերությունների հանրային կարևորությունը, ապագա կայունությունը եւ ինստիտուցիոնալ շրջանակը։ Միևնույն ժամանակ գնահատվել է, որ 21 թվականին ընկերություններն ունեն բավական կապիտալ եւ շրջանառու ֆինանսական միջոցներ իրենց առջեւ դրված խնդիրների իրականացման համար։ Գնահատման ժամանակ հաշվի են առնվել ինչպես նոր, այնպես էլ գործող պետական սոցիալական ծրագրերը։ Այսպիսով կապիտալ ներդրումներն իրենցից ներկայացնում են ներդրումներ հիմնական միջոցներում եւ ոչ նյութական ակտիվներում, մասնավորապես
Ներդրումների 80%-ը կազմում են համակարգչային տեխնիկայի, ծրագրերի եւ բանկի հիմնական գործունեությանն առնչվող այլ հիմնական միջոցների ձեռքբերման ուղղված ներդրումները, որոնք նախորդ տարվա նկատմամբ նվազել են շուրջ 1%-ով, կազմելով 937 միլիոն դրամ։ 21 թվականին Կենտրոնական բանկը նախատեսում է իրականացնել վարչական շենքի վերակառուցման որոշակի աշխատանքներ, որոնց արժեքը գնահատվել է շուրջ 220 միլիոն դրամ, կազմելով կապիտալ ներդրումների ծրագրի 19%-ը, ինչպես նաև նախատեսվում է 1 ծառայողական ավտոմեքենայի փոխարինում, որի գծով պլանավորվել է շուրջ 13 միլիոն դրամ։ Անդրադառնալով վարչական ծախսերին, համաձայն Հայաստանի Հանրապետության Կենտրոնական բանկի մասին օրենքի վարչական ծախսերը ընդգրկում են ապարատի պահպանման, լրատվական տեղեկատվության և մասնագիտական գրականության ձեռքբերման, տնտեսական նյութերի և արագամաշ առարկաների դուրսգրման և ծառայողական նպատակով օգտագործվող կապի միջոցների հետ կապված ծախսերը, ինչպես նաև չնախատեսված ծախսեր։ Հայաստանի Հանրապետության Կենտրոնական բանկի 21 թվականի վարչական ծախսերի նախահաշիվը պլանավորվել է 7.5 միլիարդ դրամ, 20 թվականի նախահաշվի համեմատ հանգեցնելով 3.2% աճի կամ շուրջ 235 միլիոն դրամի։ Աճի հիմնականում պայմանավորված է ապարատի պահպանման ծախսերի շուրջ 3% աճով, որոնք կազմում են վարչական ծախսերի 97%-ը, և 21 թվականի համար պլանավորվել են 7.3 միլիարդ դրամ մակարդակի վրա։ Հարկ է նշել, որ Կենտրոնական բանկի մասին օրենքի 14-րդ հոդվածի համաձայն Կենտրոնական բանկի աշխատակիցների միջին աշխատավարձը պետք է համապատասխանի Հայաստանի Հանրապետության բանկային համակարգի միջին աշխատավարձին։ Այդ երկու մեծությունների ճեղքը վերջին տարիներին կազմել է շուրջ 25%, այսինքն առևտրային հատվածը 25%-ով ավելի գումար է ստանում, քան Կենտրոնական բանկի միջին աշխատողը, որն ըստ էության օրենքի խախտում է, հանգեցնելով նաև առավելապես փորձառու աշխատակիցների բարձր հոսունությանը։ Ուրեմն ուղղակի նշեմ, որ նախորդ 2 տարիների ընթացքում այս տարի եւս Կենտրոնական բանկը մոտ 165 հմուտ աշխատակից է կորցրել, պայմանավորված մեծապես նաև աշխատակիցների թերվճարմամբ։ Ուստի միջնաժամկետ հատվածում Կենտրոնական բանկը հետամուտ է լինելու, չեզոքացնելու այդ ճեղքը։ Մասնավորապես 21 թվականին կանխատեսվել է նվազեցնել աշխատակիցների քանակը 4%-ով և ավելացնել աշխատավարձի ընդհանուր ֆոնդը 4%-ով, առավելապես պայմանավորված Կենտրոնական բանկի վարձատրության քաղաքականությամբ նախատեսված աշխատավարձի բնականon կամ արագացված աճով, որը գնահատվում է, որ կնվազեցնի Կենտրոնական բանկի և բանկային համակարգի միջին աշխատավարձերի միջին ճեղքը մինչև 20%։ Մյուս հոդվածների գծով ունենք հետևյալ միտումները. Ծառայողական փոխադրամիջոցների շահագործման գծով 20 թվականի նկատմամբ ունենք մոտարապես 12% նվազում, լրատվական տեղեկատվական և մասնագիտական գրականության ձեռքբերման մասով 4% աճ, տնտեսական նյութերի ու արագամաշ առարկաների դուրսգրման հետ կապված ծախսերը ևս աճել են 6.8%-ով, բացառապես պայմանավորված կոവിഡ്ի համավարակի պարագայում պաշտպանիչ միջոցառումների ձեռքբերման անհրաժեշտությամբ մոտ 7 միլիոն դրամի չափով։ Ծառայողական նպատակներով օգտագործվող կապի միջոցները ևս կնվազեն 1%-ով ու չնախատեսված ծախսեր սահմանել են 20 միլիոն դրամի շեմի վրա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցեր, հարգելի գործընկերներ։ Հարցեր չկան։ Պարոն Գալստյան, ես բուն նախահաշվի հետ կապված հարց չունեմ, բայց կխնդրեմ, որպեսզի առիթ օգտագործելով անդրադառնաք հետևյալ հարցին, որը հանրությանը շատ է հետաքրքրում։ Նկատի ունենալով, որ մասնավոր պարտքի բեռը բավականին զգալի մակարդակի վրա է Հայաստանում եւ ներկայիս իրողությունների պայմաններում արդյոք իրապես ունեն խնդիրներ վարկերի սպասարկման առումով։ Ռազմական դրության հայտարարման սկզբում բանկերը շատ ողջունելի է, որ հանդես եկան հայտարարությամբ, տեղեկացնելով հանրությանը, որ այն ֆիզիկական անձինք, մարդիկ, որոնք մասնակցում են երկրի պաշտպանությանը, համապատասխան տեղեկանքի հիման վրա կստանան վարկային արձակուրդ։ Այդուհանդերձ բազմաթիվ են դիմումներ այդ առումով, որ մարդիկ տեղեկացված չեն
ով որտեղից ինչպիսի տեղեկանք պիտի ներկայացնի։ Գիտեք, որ շատերը այդ գործողություններին մասնակցում են առանց պետական խողովակներով անցնելու, հետևաբար դրանք փաստաթղթեր ձևակերպելու խնդիր կա։ Ես կխնդրեմ, որպեսզի առիթ օգտագործելով դուք հայտարարեք կամ տեղեկացնեք մարդկանց, թե այդուհանդերձ ինչպիսի փաստաթղթեր, ինչպիսի ընթացակարգերով, ով պիտի վերցնի, ինչպես ներկայացվի, որպեսզի մարդիկ կարողանան օգտվել այդ վարկային արձակուրդներից, որովհետև շատերը պարզապես բանկերը տեղյակ չլինելով դրա մասին, նաև գործողություններ են իրականացնում, որոնք անհարկի խնդիրներ են առաջացնում, առանց այն էլ բարոյահոգեբանական այս իրավիճակում։ Ուղղակի առիթ օգտագործելով կխնդրեմ, որպեսզի ավելի լրացուցիչ տեղեկատվություն տրվի հանրությանը։ Լրացուցիչ տեղեկատվության մասով ուղղակի կուզեի նշել, որ երկու խումբ միջոցառում ըստ բանկերի կողմից նախաձեռնվել իրենց սոցիալական պատասխանատվության շրջանակի ներքո ու դրանցից առաջինը վերաբերվում է այն անձանց, ովքեր որ զինվորակոչվել են կամ կամավոր որպես գնացել են ռազմաճակատ, բայց նաև համաձայնություն ունեն պաշտպանության նախարարության կողմից եւ ընդգրկված են ռազմական գործողություններում։ Երկրորդ խումբը վերաբերվում է Արցախի մեր հայրենակիցների կամ Արցախի տարածքից ստացված վարկային պարտավորություններին։ Այս պայդրությամբ եւս ուզում եմ նշել, որ Արցախում գրանցված կամ Արցախից որևէ վարկային պարտավորություն ունեցող անձանց նկատմամբ եւս գործում է ժամանակավոր թույլատման մեխանիզմ, այսինքն այդ մարդկանց վարկային պարտավորությունները չմարելու դեպքում ոչ մի հետևանք այս պայդրությամբ դա չի ունենալու։ Ինչ վերաբերվում է կոնկրետ փաստաթղթերին եւ ինչ պետք է ուր ներկայացնել, ես կխուսափեի որևէ բան դրա մասով ասել ու կարծում եմ, որ երևի թե ճիշտ կլինի, որ կառավարության մեր գործընկերները այդ հարցին պատասխանեն, որովհետեւ բանկերը բացառապես առաջնորդվում են այն փաստաթղթերով եւ այն գործիքակազմով, որը ներկայացվում է կառավարության կողմից։ Ուստի կխնդրեի, որ հարցը ուղենք կառավարության մեր գործընկերներին եւ ստանանք այն ամբողջական շրջանակը փաստաթղթերի, որոնք անհրաժեշտ են մարդու եւ բանկի փոխհարաբերությունները ավելի ճշգրիտ ու լավ կազմակերպելու տեսանկյունից։ Շնորհակալ եմ, պարոն Գալստյան։ Տեսեք, իրականում այսօր կա տեղեկատվության պակաս այդ հարցի շուրջ եւ մարդիկ իրապես շատերը չգիտեն ինչպես ով շատերը ասենք ճակատում են եւ այլն, կան մարդիկ, որոնք անհայտ կորած են եւ ընտանիքը ըստ էության տեղյակ չգիտի ով ինչպես ինչպիսի տեղեկանք վերցնի եւ այլն։ Քանի որ այդուհանդերձ ուղղակի թե անուղղակի սա կենտրոնական բանկի պատասխանատվության ոլորտն է, ես կարծում եմ, որ նույնիսկ եթե կենտրոնական բանկը չի կարող սպառիչ պատասխանել, պետք է հորդորել բանկերի միությանը կամ մեր կառավարության գործընկերների հետ համապատասխան աշխատանք արվի, հստակեցություն լինի եւ հստակ մարդկանց տեղեկատվություն տրամադրվի զանգվածային լրատվամիջոցներով, հայտարարություններով, որպեսզի այդ բացը չունենանք, մարդիկ իրականում այդ խնդիրը այսօր ունենք եւ կարծում եմ, որ պետք է քայլեր կատարվի եւ կենտրոնական բանկը եւս անմասն չի կարող լինել ըստ իս։ Պարոն Խաչատրյան, կենտրոնական բանկը բնականաբար անմասն չի այս process-ներից ու սեպտեմբերի 27-ին արդեն կենտրոնական բանկը բանկերի հետ խորհրդակցություն է իրականացնել պատերազմը սկսելուց ուղիղ 2 ժամ անց կենտրոնական բանկի նախագահի ու առևտրային բանկերի ղեկավարների մեջ եղել է հանդիպում, որի արդյունքում ձևավորվել են մոտեցումները։ Իմ ասած այն չէր, որ կենտրոնական բանկը պետք է որևէ կերպ անմասն մնա ու երբեք կենտրոնական բանկը այս process-ներում անմասն չի։ Խոսքը նրա մասին է, որ կա հստակ իրավասությունների շրջանակ ու ես կարծում եմ, որ իրավասությունների շրջանակում պետական պատկան մարմինները պիտի հանդես գան այն հայտարարությամբ, որովհետև իմ խոսակցությունները մասնավոր մեր պաշտպանական գերատեսչության ղեկավարների հետ վկայում էին օրինակ նրա մասին, որ ոչ մեկ չի կարող հայտնվել առաջնագծում, եթե ինքը չունի պաշտպանության նախարարության համաձայնությունը։ Այսինքն մարդը եթե կամավորագրվում է ու մասնակցում է մարտական գործողություններին, պաշտպանության նախարարությունը առնվազն դրա մասին տեղեկացված է։ Թե ինչ փաստաթուղթ է տրամադրում պաշտպանության նախարարությունը, որով մարդիկ կարող են գալ առևտրային բանկեր ու լուծեն իրենց խնդիրները, կարծում եմ, որ ճիշտ կլինի, որ հայտարարությամբ հանդես գան հենց այդ մարմինները։ Մենք իհարկե շահագրգիռ շարունակում ենք ու ամեն օր մեր գործն է դա, մենք անում ենք։ Ուղղակի կարծում եմ, որպեսզի տարենթերցում կամ տարակարծություններ չստեղծվի հասարակության մեջ, աղբյուրը, որով տրվում է պաշտոնական տեղեկատվություն, պիտի լինի երկրում միակը։ Այդ աղբյուրի
տարածած ինֆորմացիայի հիման վրա բանկերը բնականաբար կկառուցեն իրենց գործողությունները ու կգնան տրամաբանական գործողությունների։